Խորհրդ տարանական ուժերից միայն հայազգային կոնգրեսը եւ ժառանգությունն են Շանթարությունյանին ու ընկերներին ճանաչում քաղաքական բանտարկյալներ։ Դաշնակցությունը վկայակոչում է Եվրոպայի խորհրդի սահմանած չափորոշիչները։ Մասնագետները պետք է որոշեն այս գործը տեղավորվում է այդ շրջանակում թե ոչ։ Այլընտրանքից ընդդիմադիր դարձած Բարգավաճ Հայաստանը նույնպես չի շտապում քաղաքական հետապնդման մասին բարձրաձայնել։ Այդ քաղաքական հալածյալներ ձևակերպումը, հատկապես երբ որ մենք նայում ենք նաև Եվրոպայի խորհրդի տված չափորոշիչները, այնքան շատ էսպես տարողունակ են, որ ես այս պահին ձերնպահ կմնամ այդ հարցով որևէ կոնկրետ եւ հստակ բան ասելու։ Նաիրա Զոհրաբյանը միաժամանակ մտահոգված է, պատժաչափերը խիստ են։ Բարգավաճ Հայաստանը մտադիր է առաջիկայում հանդիպել արդարադատության նախարարին։ Հովհաննես Մանուկյանի առջև նաեւ այս հարցն են բարձրացնելու։ 6 տարի սպանության հոդվացի համար են տալի։ Եթե մենք ընդունենք անգամ որ կատարվածը խուլիգանություն է, եթե այդ դա ենք չափում, հա, ես ինքս իրավաբան չեմ, բայց բացարձակ անհամաչափ ուրեմն դատավճիր էր։ Զարուհի Փոստանջանը կտրականապես բացառում է խուլիգանության սցենարը։ Ընդդիմադիր պատգամավորը ոչ միայն արժեքների հեղափոխության գործով դատավարությանն է հետևել, այլ հենց նոյեմբերի 5-ի ականատեսն է։ Այդ օրը Փոստանջանն ազատության հրապարակում էր։ Սա ուղղակի քաղաքական հետապնդում է եւ իրենց գործողությունների մեջ որևիցե հանցակազմ չկա։ Մարդիկ դուրս են եկել, բողոք են ներկայացրել, դա իրենց իրավունքն է։ Եթե ոստիկանությունը խնդիր ուներ, ինչ որ իրավախախտում կանխելու, դա պետք է աներ նախապես, մինչդեռ հասկանալի է, որ հենց ոստիկանություն ինքն էլ է ցանկացել, որ ինչ-որ մի բան տեղի ունենա։ Վճռաբեկ դատարանի մերժումից հետո Երևանից ուժի մեջ մտած դատավճիռը Զարուհի Փոստանջանի համոզմամբ անձամբ Սերժ Սարգսյանն է կայացրել։ Դեռ դատավարության փուլում Շանթի մասին խոսելիս նա հանցագործ բառներ օգտագործել։ Ճնշել բոլոր այսպիսի ընդվզումները։ Սա այն օրինակներից է, որ նա փորձում է ցուցադրել, որ ես եմ որոշում կայացնողը ցանկացած քաղաքական իրադարձության դեպքում, երբ այդ իրադարձությունը ինձ համար ցանկալի չէ, ես կարող եմ որոշում կայացնել, եւ որոշման օրինակն է սա, ես ձեզ հրապարակում եմ։ Ռաֆի Հովանիսյանի գլխավորած ընդդիմադիր ժառանգությունը գնահատում է Հայաստանը դուրս չեկավ արատավոր շրջապտույտից, նորից քաղբանտարկյալի խարանգ կա։ Օր առաջ պետք է բոլորին ազատ արձակել եւ օր առաջ այս հարցը պետք է լուծել։ Եվ եթե չենք լուծում, ապա մենք խոսում ենք այն մասին, որ Հայաստանը ամեն դեպքում հետամնաց համակարգ ունեցող միավոր է։ Հանրապետական Հովհաննես Սահակյանը կռահում է, ինչու են ընդդիմադիրները հիշել Շանթին, փորձում են քաղաքական միավորներ շահել։ Երբ որ Շանթի հետ կար խնդիրներ, այստեղ ազգային ժողովն առնվազն դրան հետևող գործընթացներում որևէ մեկը այդպես ակտիվ չփորձեց հայտարություն անել կամ եւ այլ։ Խորհրդարանի պետաիրավական հանձնաժողովի նախագահը պնդում է, երկրում քաղբանտարկյալներ չկան։ Այս հարցում էլ հանրապետականը մրցակից չունի։ Խորհրդային միության ժամանակ, հա, երբ որ պայքարում էին, օրինակ մեր կուսակցության Ռազմիկ Զորաբյանը եւ մյուս մեր գործընկերը Աշոտ Նավասարդյանը, ինք կարծիքով քաղաքական բանտարկյալ պատկերացումը պետք է զետեղել հենց այդ կերպարի մեջ եւ այդ գործունեության մեջ։